Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Դեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 21-րդ նիստը։ ՄԱԳ-ը մեղսագիծ կդառնա Բաքվի քաղաքականության։ Ազգային դարազի օրը ախալ քաղաքի մեջ 1919 թվականի մայիսի 19-ին Օսմանյան Ղարաբարությունը գոդորածի հրաման արձակեց ընդեմ Բոնդոսի ժողովուրդին։ Ստեփանագերդի մշակույթի և երիտասարդության բալադին մեջ տեղի ունեցած է Հաթրուտ բռնազավթված հուշարձաններ խորաքիրով ցուցահանդես։ Հայաստանի շարք մը հուշարձաններ պետական աջակցությամբ կվերականգնվին։ 2022 թվականի մայիսի 18-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական 21-րդ նիստը։ Մասնակցած է 15 պատգամավոր, քննարկած են օրագարկային հարցեր, հիմնականը կապված Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ներքին կանոնագարքի աշխատանքներու հետ։ Օրենքի նախագիծ ընդունվեցավ միացայն։ Քննարկած են նաև մայիսի 28-ի 7-րդ գումարի նիստի ընթացիկ հարցերը։ Ընդունեցին ազգային ժողովի պատգամավոր Փաբլո Թայլանյանի ուղերձը ուղված դարբեր երկիրներու պարլամենտներու նախագահներուն Արևմտյան Հայաստանի ԱԶ հիմնադրման առիթով և ի վերջո ընդունվեցավ 7-րդ նիստի օրագարկը։ Բաքվի վարչակազմամիջազգային համաժողով կգադարե զինակրաված հայկական Շուշիի մեջ։ Համաժողովին մասնակցած է ՄԱԳ-ի քաղաքագրություններ ու դաշինքի բարձր ներկայացուցիչ Միկել Անխել Մորադինոսը։ ՄԱԳ-ի քաղաքագրություններ ու դաշինքը մասնակցելով Շուշիի համաժողովին ՄԱԳ-ին մեղսագիծ կդարձնի հայկական քաղաքագրությունն ու հայկական մշակույթը ոչնչացնելու Բաքվի քաղաքականության։ Ընդ որում ՄԱԳ-ի սկզբունքներով և Մանթադի խախտմամբ Հայաստանի դեմ 2020-ի ահապեկչական պատերազմեն ետք։ 2019 թվականին Հայաստանը մասնակցած էր ՄԱԳ-ի հանդիպմանը, որը կոչված էր հին քաղաքագրություններու ֆորում Բոլիվիայի, Եգիպտոսի, Իրանի, Իրաքի, Իտալիայի, Հունաստանի, Բերուի և Չինաստանի արտգործնախարարներու մասնակցությամբ։ Այնտեղ Ադրբեջանի մասին խոսք չգար։ Հիշեցնենք, որ քաղաքագրություններու դաշինքը ստեղծված է 2004 թվականի սեպտեմբերի 21-ին ՄԱԳ-ի 59-րդ գլխավոր ասամբլեայի մեջ Իսպանիայի վարչապետ Խոսե Լուիս Ռոդրիգես Սաբադերոյի նախաձեռնությամբ։ Մայիսի 18-ին ախալ քաղաքի մեջ Խասպաղճա քաղաքային սպոսայքին մեջ նշած են ազգային դարազի օրը։ Դոնագադարության մասնակցած են ախալ քաղաքեն երկու բարախումբ՝ Մուրջին և Ջավախքը։ Արորի օրերուն ընդունված չէ գրել ասկային հակուս կամ հայկական դարազ, քանի որ ախալքալակի մեջ կգարձեն, որ դարազը ավելի փեմական հակուստ է։ Այսօր ախալքալակի մեջ կնշեն արդեն քանի մդարի։ Այդ օրը քաղաքին ոչ միայն ներկայացան ասկային հակուստով, այլև այդ տոնախմբություն էր վրացական ու հայկական բարերու դեսքով։ Մինչ այդ բոլոր հրավիրվածներուն առաջարկեցին գալ ասկային հակուստով, ոչ թե բարձաբես հանդիսադեսը լալ, այլ այսօրվա մասնագիցը։ Այդ հաճույք է ուղագի միասին այս հակուստով դուրս գալը, նման է հարկանքի դուրք մատուցելու մեր նախնիներուն, ովքեր գրած են նման հակուստ, ասած է Մուրջի բարային համույթի ղեկավար Գյորգի Մեդերևելին։ 1894 թվականին Օսմանյան Սուլտան II Աբդուլ Համիդեն սկսած, այնուհետև 1915 թվականին Միություն և Առաջադիմություն Կոմիտեի գոմե շարունակվող հայերու ցեղասպանությունը, որը ծրագիր մներ փնաչնչելու ոչ մուսլիման ասկերուն, 1919 թվականի մայիսի 19-ին ավարտվեցավ Մուստաֆա Քեմալի մասնակցությամբ բոլորին հայտնի Բոնդոսի ցեղասպանություն գոչվող ծրագիրով։ Ըստ պաշտոնական տվյալներու Մուստաֆա Քեմալի ճամփորդությունը դեպի Սամսուն իբր բայկար էր երկրի զավթիչներու թեմ, ի թեմը Սուլտան Վահդեթինի։ Դարիներ ետ բարձրացավ, որ իրականության վերոհիշյալ ճանապարհորդությունը Մուստաֆա Քեմալը կատարած է Սուլտանի թույլտվությամբ և բրիտանական անցակրով։ Սամսուն հասնել է ետք հանդիպած է Թոփալ Օսմանի և Իփսիզ Ռեջեբի նման ավազակներու հետ, որոնց հրամանդված է գոտորել Բոնդոսցիներուն Կոստանդ ու Բոլիսեն իր հետ բերած 34 սպաներու հետ։ 1911-1919 թվականներուն Բեդության գոմե համակարգված այս քաղաքականության հետևանքով 150,000 Բոնդոսի հույն սպաննվեցավ։ 1919-1923 թվականներուն սպաննված Բոնդոսցիներու թիվը հասած է 350,000-ի։ Սևձովյան դարաշրջանի ամենահին ժողովուրդներեն մեկը գրեթե ամբողջությամբ չնչվեցավ աշխարհակրութենե Բեդության նոր դերերու հրամանով իրականացված չարթի արդյունքին։ Թանգարաններու միջազգային օրվա նվիրված միջոցառումները կշարունակվին մինչև մայիսի 21-ը թանգարաններու քիշեր համաեվրոպական միջոցառումով։ Միացած է նաև Հայաստանի և Արցախի 125 թանգարան։ Մայիսի 18-ին Ստեփանագերդի մշակույթի և երիտասարդության բալադին մեջ դեղի ունեցավ Հաթրուտ բռնազավթված հուշարձաններ խորաքիրով ցուցահանդեսը։
Լուսանգարներուն մեջ Ադրբեջանի գոմեզինա քրաված հատրութի դարածքին գտնվող մեր հրաշալի հուշարձաններն են։ Շնորհավորելով թանգարաններու աշխատողներուն, Արցախի հանրապետության գրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարար Անահիտ Հակոբյանը իր խոսքին մեջ նշեց. «Այս նկարներուն մեջ մենք կփորձենք վերակտնել մեր հուշերը, արժեքները, գործված դարածքները։ Լեցվինք հույսով եւ հավատանք, որ օր մը կվերականգնենք մեր դարածքները իրականացնելով մեծ Հայաստանի մեջ ապրելու մեր երազանքը»։ Հայաստանի մեջ կմեկնարկեն 2022 թվականի պետական բյուջեով նախատեսված պատմության և մշակույթի հուշարձաններ վերականգնելու աշխատանքները։ Ծրագրի ընթացքին կվերականգնվին Դավուշի և Լորի մարզերու շարք մը հուշարձաններ, ինչպես նաև Դավուշի մարզի Գոշ համայնքի Գոշավանքի Սուրբ Աստվածածին եկեղեցվո տանիքը, Լորի մարզի Կոբայրավանքի Սեղանադունը, Լոր մարզի Ալավերդի համայնքի Սանահին Վանական համալիրի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Սալովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։